Պարոն վարչապետ, երեկ մեր եթերում Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը եւս խոսեց արտաքին կառավարման մասին Մայր Աթոռի, ուղիղ չեմ ցիտում, բայց մոտավորապես դա ասաց, իմաստը դա էր, որ Մայր Աթոռը կառավարվում է դրսից։ Դուք եւս այդ մասին խոսել եք, ռիսկերի մասին նոր էլ խոսեցիք։ Պարոն վարչապետ, այս արդյոք ուսումնասիրություն արվում է այդ ուղղությամբ, կամ արվել է կամ հանձնարարական եղել է ձեր կողմից, որովհետեւ ինչպես նշեցիք, այդ խոցելիությունները օտարերկրյա հատուկ ծառայությունները կարող են օգտագործել, եւ եթե այս բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ կողմեր, այդ թվում եկեղեցու ներսից բարձրաստիճան հոգեւորականներ են այդ մասին խոսում, միգուցե դրանք ավելի մոտ են ճշմարտությանը, ուսումնասիրություն կա, գուցե ապացույցներ անգամ կան։ Գիտեք, ամենամեծ պրոբլեմն այն է, որ ուսումնասիրելու բան չկա էլ։ Պետք է ուղղակի ուշադիր նայել եւ տեսնել այն, ինչ որ կատարվում։ Այսինքն ինչը ուսումնասիրես։ Ուսումնասիրում են անհայտը, բայց ակնհայտը ինչով ուսումնասիրես։ Մենք պետք է ուղղակի շատ ուշադիր լինել եւ արձանագրել։ Իմիջիայլոց մի շատ կարեւոր եւ հետաքրքիր փաստ, որ ըստ էության ստացվում է, որ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին նախորդող շրջանում ամբողջական եւ հստակ կանոնակարգում եւ կանոնադրություն այդպես էլ նորմալ չի ընդունել։ Եւ մինչեւ վերջին այդպիսի փաստաթուղթը ցարական Պոլոժենի կոչվող փաստաթուղթն է, որի ավանդույթով մեծ հաշվով, որի ավանդույթները մինչեւ այսօր էլ շարունակվում են, եւ նույնիսկ արդարադատության նախարարությունում գրանցած այն փաստաթղթում, որը ներկայացված է կանոնադրություն, դա ընդգծված է եւ արձանագրված է կանոնադրություն ընդունելու անհրաժեշտությունը։ Կանոնադրություն, որը ի վերջո կանոնակարգի Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու գործունեությունը եւ հարաբերությունները։ Եվ ուզում եմ ֆունդամենտալ խնդրի անդրադառնալ՝ բարեվարքություն։ Ես շատ պարզ հարց եմ տալիս։ Մենք այսքան մեխանիզմներ ենք ստեղծում, որպեսզի պետական պաշտոնյաների բարեվարքության երաշխավորման եւ հաշվետվողականության մեխանիզմներ ձևավորեն, իսկ ինչու դա պետքա չլինի Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցում։ Էլի եմ ասում, այսօր ես ավելի եմ համոզվում, որ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին գտնվում է պարզապես աղետալի վիճակում։ Բազմաթիվ հոգևորականներ ուղղակի ապրում են չքավորության եզրին։ Մինչդեռ մի այլ խումբ հոգևորականներ շատ մեծ հարստություններ ունեն։ Եվ սա պրոբլեմ է, որը պետք է լուծել։ Մեր եկեղեցիներում համատարած երգչախմբեր չկան, որը պարտադիր կարևոր պայման է պատշաճ պատարագներ մատուցելու եւ ծառայություններ իրականացնելու համար եւ այլն եւ այդպես շարունակ։ Էլ չեմ ասում բարեվարքության մասին։ Եվ սա մի հարց է, որը նաև առնչվում է պետական քաղաքականության հետ, եւ մենք նախկինում էլ բազմիցս ասել ենք, մենք կարծում ենք, որ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է գործի թափանցիկության դաշտում, այդ թվում Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը լիարժեքորեն համապատասխան, եւ բազմիցս ասել եմ, այդ թվում հարկային օրենսդրությանը համապատասխան, եւ ասել եմ բազմիցս, որ կառավարությունը, եւ այսօր էլ հստակ ասում եմ, որ եկեղեցու գործունեության արդյունքում գեներացված հարկային եկամուտները 100%-ով կվերադարձվեն եկեղեցուն, եւ դեռ մի բան էլ ավելի, ես իմ նշած բոլոր հարցերը, ինչու պիտի օրինակ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր ծառայողները սոցիալական երաշխիքների մի մինիմալ համակարգ չունենան, ինչու։ Մարդիկ, որ հեռավոր եկեղեցիներում են ծառայում, հեռավոր գյուղերում են ծառայում, մենք գիտենք այդ մարդիկ ոնց են ապրում, ինչ սոցիալական վիճակում են ապրում։ Բազմաթիվ մարդիկ չքավորության մեջ են պարզապես ապրում։ Ում պրոբլեմն է դա։ Դա այդ թվում Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդների, բայց նաև կառավարության պրոբլեմն է, պետության պրոբլեմն է։ Եվ ես նկատի ունեմ, այս խնդրի մեջ բազմաթիվ շերտեր կան, եւ այդ շերտերին, բոլոր շերտերին պետք է խնամքով եւ հոգատարությամբ մենք անդրադառնանք։